Սիրիայի Սարգիս Ռուշտունին արդեն 9 ամիս է ինչ Հայաստանում է ապրում։ Սկզբում մենակ եկավ, Հալեպից այնուհետ Հայաստանում իրեն միացան ծնողներն ու քույրը։ Նորադարձ Սիրիայի իր հանդեպ հայաստանցիների վերաբերմունքի ու այլ երևույթների մասին պատմեց մեզ։ Այն ինչ հայրենիքում արդեն իսկ հասցրել է նկատել աչքն ու զգալ հոգին։ Բնավ, այսին ամուսվան տասկին բնավ, խնդիր չկար։ Բնավ, այսինքն նույնիսկ համալսարանի մեջ, որ իմ կուրսեցիներս ինձ 5-6 տարի բզդիկ են, իրենց հետ հիմնական խնդիր չի գալ, իրենց հետ կշվվեմ նորմալ, խոսամ, ասին լրիվ խնդիր չեմ ունեցած, դե ասին խոսքը դեղացների համար երևանցի է, ոչ երևանցի, ասին մյուս քաղաքներում կամ մարզերում խնդիր չկա։ Սակայն ինչպես ցանկացած երկիր, հայրենիքը ևս ունի իր ոչ լուսավոր գույները։ Երկիրը հարուստ չէ կան սոցիալ-տնտեսական դժվարություններ, բայց այդուհանդերձ մարդիկ յուրովի մոտեցում ունեն այս խնդիրներին։ Ընդհանուր առմամբ շղթական բաներում պետք է նայեմ քաղաքին վիճակը, բան այսինքն դժվար է, Եվրոպա չէ Հայաստանը, Հայաստանը հարուստ երկիր չէ, մեջը ապրիլը և աշխատանք գտնելը շատ դժվար էր, օրինակ իմ աշխատանք գտնելը 3-3.5 ամիս տևեց, ու այսինքն բայց այս բոլորը ես գիտնալով ինձ համար նորմալ էր, որովհետև ինձ ոս հայրենիք ավելի կսկամ, քան Սուրյային։ Սարգիսը ապագա պատմաբան է, Երևանի պետհամալսարանում է սովորում։ Հայաստանում ոչ թե առժամանակ սպասելու, այլ վերջնական հաստատվելու որոշում է կայացրել, թեև երիտասարդն այստեղ հասցրել է նաև ոչ հաճելի երևույթների բախվել։ Ժխտական հարցը, որ եղավ հետս իմ ուսում համալսարանի թուղթերս ներկայացնելու ադեն, ես թուղթեր չունեի, ուղղակի ինձ սկիզբը ոչ թե մերժեցին, այլ մի քիչ տան տաղացուցին գործերս, հետո արդեն ինձ բան աճակցեցին, իմ ոչ օրիգինալ թուղթերս ընդունեցին կրթության նախարարությունը, ու այդ ոչ օրիգինալ թուղթերով համալսարանը դա արդեն նոյեմբերին սկիզբը իմ օրիգինալ թուղթերը ստիմեցի, ասի համ նեգատիվ է, համ պոզիտիվ, այսինքն։ Նրա համոզմամբ Հայաստանի Հանրապետությունից խոր դժգոհություններ ունեցողները հիմնականում այն սփյուռքահայերն են, ովքեր այստեղ են հաստատվել հանգամանքների բերումով ու չեն հասցրել երկիրը սիրել, անգամ ծանոթանալ միջավայրին չեն հասցրել։ Այդ մարդիկը, որ գիտեի իրենց, որ իրենք ասենք Սուրյային են կամ սփյուռքահայեն, Հայաստանի մեջ խնդիրներ ունեցան, իրենց խնդիրները հիմնական, որ իրենք չէին համոզված Հայաստան կալ, ստիված Հայաստան եկան, ուզեցին Հայաստանը իբր թրախտ աչքով տեսնեն ու ամեն ինչ կսպասեին Հայաստանի պետությունեն, բայց երբ որ իրականության հետ հանդիպեցան, լրիվ դարբեր էր։ Եվ իրենց մեջ այդ հզոր սերը չկար Հայաստանի դեմ ու չկարողացան շարունակել, ասենք վերադարձան Սիրիա կամ ուրիշ երկիրներ գնացին։ Մի քանի օկի գիտեմ, որ վերադարձան ուրիշ երկիր գնացին, մի քանի օկի գա Եվրոպա գնացին, որտեղ չկարողացան իրենց երևակայացած կյանք ունենալ Հայաստանի մեջ, պարզապես որտեղ դժվար երկիր է։ Ռշտունին իր բանաձևն ունի Հայաստանը, թեև հայրենիքը, սակայն նոր ու անսովոր միջավայրը հասկանալու և ընդունելու։ Պետք է մեջը հզոր սեր ունենաս Հայաստանի հանդեպ, ես պարգավոր հեջ հոժար չեմ կործազելու, գույր սերը, բայց այս բարակայտը գույր սեր ունենաս հայրենիքի հանդեպ, ամեն ինչ կհաղթահարես, մաքսիմում 2-3 ամիսին ավելի չեմ գնար հեռանալ Հայաստանեն։ Մարգարիտ Ավանիսյան, Աշոտ Մնոյան, Սլակի ԵՄ։